Ողջույն, սիրելի ուխտավորներ։ Կգտնվինք Սուրբ Վայրի վրա։ Կտեսնեք այս ծայրը ժանդաթզենի է։ Թզենիի մեկ տեսակն է, որ կոչվի ժանդաթզենի։ Կգտնվիմ սիրելիներ Երիքով քաղաքի մեջ։ Այստեղ են Հիսուս անցավ։ Եվ գիշեք, այստեղ ինչ թե պատահեցավ։ Ռուգասու ավետարանի 19-րդ գլխում մեջ կգարտան, որ Տեր Հիսուս Քրիստոս, երբ Երիքով քաղաքի մուտքին գույրը բժշկեց, երբ այստեղ են գանցներ, այստեղ կգտնվեր Մաքսաբեթը, այսինքն այն մեկ մարդը, որ տեքս կավակեր, Մաքս կգանցեր, եւ ինքը Մաքսաբեթ էր ու մեծահարուստ, անունն ալ Զաքեոս էր։ Այս Զաքեոսը շատ կպապակեր Հիսուսը դեսնել, մեջը գարձեք հոգևոր զարավ արտնցած էր, եւ սակայն Հիսուսի հետ մեծ սպասմություն կար, որ այստեղ են գանցներ, եւ Զաքեոսը հասակով գարջ էր։ Ինչ մի դներ, չեր գրնար մարդոց մեջ են Հիսուսի մոտենալ, միտք հղացավ եւ այս զարին վրա պարսացավ։ Ավասիկ, այս է սիրելիներ ժանդաթզենին, որուն վրա Զաքեոս պարսացավ։ Եվ երբ Զաքեոս պարսացավ այս զարին վրա, Հիսուս եկավ, այս զարին տակ գանգնեցավ սիրելիներ եւ վեր նայեցավ, գիտեք ինչ ասավ։ Զաքեոս, վարիչիր, դերս սիրելիներ բոլորիս գճանչնա մեր անուններով։ Եվ Զաքեոսին գանչեց վար։ Եվ Զաքեոսի ուրախությունը, որովհետև Հիսուսը ասավ, վարիչիր, այսօր ես քո դունդ պիտի կամ։ Զաքեոս ուրախութենեն վարիչա։ Դեր Հիսուս առաջնորդեց իր դունը։ Մարդիկ, երբ տեսան այս մեկը, սկսան մրթմրթալ, թշկոյիլ, որ մեղավորի մդունը գերտա։ Եվ Զաքեոս, երբ Հիսուսը հյուրընկալեց իր դան մեջ, իր հոգի մեջ փոփոխությունը զգաց, ապաշխարեց եւ եկավ ասավ, դիրոջ, դեր, ահա իմ ունեցածից գեսը աղքատներուն կտամ, եւ անոնց, որոնց իրավազ զրկած եմ, չորեք բադիկ ավելի, չորս անգամ ավելի կտամ։ Եվ Հիսուս, դեսնելով Զաքեոսի այս տարձը, ասավ, այսօր այս դան փրկություն եղավ, որովհետեւ Աստուծո որդին, մարդու որդին աշխարհ եկավ գործվածը գտնելու, փրկելու։ Սիրելի քույրեր, եղբայրներ, որքան երանելի եղավ Զաքեոս, որովհետև այդ օր աբաշխարեց ու դերը ասավ, այսօր այդ դան փրկություն եղավ։ Այսօր մենք ալ սիրելիներ, մեր մեղքերու մեջ գարջահասակ մնացած ենք, պետք է դուրս գանք մեր մեղքեն, դուրս գանք մեր առօրյա վիճակեն ու բարձրանանք սիրելիներ, բարձրանանք վեր, եւ հավատացեք, որ այդ ժամանակ դերը պիտի դեսնե մեզ եւ պիտի ասե, այսօր ես քո դունդ պիտի կամ։ Հրավիրենք Հիսուսը մեր դունը, ասենք, դեր, այսօր իմ դունը սեգոր, իմ դունը ստող աբաշխարության դունը լա, իմ դունը ստեր քեզի գանցնեմ, եւ որոնց որ զրկած եմ, դեր, չորեք բադիկ ավելի գադուցեմ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, իսկապես եկեք խոնարհեցնենք մեր անձը, իրար հետ սիրով ու սրբությամբ լանք, եւ ինչպես որ դերը հատուկ կերպով այս զարին դագեն անցավ, բադահական չանցավ սիրելիներ, անցավ, որովհետեւ գիտեր, որ Զաքեոսի պիտի փրկեր այդ օր, դերը սիրելիներ բադահական չի մոտեր արպեսի, այլ այսօր ինձի կհանդիպի, քեզի կուքա։ Սիրելի եղբայր եւ սիրելի քույր, մենք պատրաստ ենք Հիսուսի դիմաց բերելու մեր մեղքերը, եթե այո, ուրեմն դերը պիտի ասե, այսօր այս տան փրկություն եղավ, որովհետեւ հիշեցեք, որ Հիսուս եկավ ոչ թե գործընցնելու մեզ, այլ եկավ փրկելու մեզ։ Մեր մեղքերը իր դիմաց տնենք, մեր ազգային, ընտանեկան, անհատական մեղքերը, եւ խնդրենք ամենօղորմ Աստուծմե, որ ինչպես Զաքեոսի դունը եկավ ու ներեց անոր, դերը մեր հայրենիք այցել այսօր, Արցախ այցել այսօր, յուրաքանչյուրիս դուն այցել այսօր, եւ ներե մեր բոլոր մեղքերը ու ասե, այսօր այս տան փրկություն եղավ։ Թող Աստված ձեզ արադաբես օրհնես, սիրելիներ, երբ հիշեք, երբ դեսնեք այս ձարը ժանդաթզենին, հիշեցեք, որ դերը այս ձարին դիմացեն անցավ, դագեն անցավ, եւ Զաքեոսը իրեն գանչեց։ Բոլորիդ ուխտը գադարը լա, Աստված ձեզ արադաբես թող օրհնե։